Եւ Յիսուս մտել էր Երիքով ու շրջում էր։ Եւ ահա մի մարդ, Զաքքեոս անունով, որ մաքսապետ էր ու մեծահարուստ, ուզում էր տեսնել, թե ով է Յիսուս, բայց բազմութեան պատճառով չէր կարողանում, որովհետեւ կարճահասակ էր։ Եւ առաջ վազելով բարձրացաւ ժանտաթզենու վրա, որպէսզի տեսնի նրան, որովհետեւ նա հենց այդտեղով էր անցնելու։ Երբ այդ տեղը եկաւ, Յիսուս վեր նայեց եւ ասաց. «Զաքքեոս, շտապիր իջիր այդտեղից, որովհետեւ այսօր պէտք է, որ ես քո տանը գիշերեմ»։ Զաքքեոսը շտապեց իջաւ եւ նրան ընդունեց ուրախութեամբ։ Երբ ամէնքը այդ տեսան, տրտնջում էին եւ ասում, թէ մեղաւոր մարդու մօտ մտաւ գիշերելու։ Իսկ Զաքքեոսը եկաւ կանգնեց եւ ասաց Տիրոջը. «Տէր, ահա իմ ինչքերի կէսը կը տամ աղքատներին, եւ եթէ որեւէ մէկին զրկել եմ, քառապատիկ կը հատուցեմ»։ Եւ Յիսուս նրան ասաց. «Այսօր այս տան համար փրկութիւն եղաւ, քանի որ սա եւս Աբրահամի որդի է, որովհետեւ մարդու որդին եկաւ փնտռելու եւ փրկելու կորածին»։